լավ երեգոն։ Մեր փայլն ու շուկը բազմապատկում է Kami Friends Project-ը։ Այսօր մեզ հյուր են եկել Հայաստանում Ռուսաստանի դեսպանատան աշխատողների ամենասիրված երգչուհի Սոնա Շահկելջյանը։ 2000-ականներին բոլոր աղջիկների յանքի գդոր, մրութ, այն սիրուն դղա, երգիչ Հայկո։ Դե ինչ, իրար հերթ չդալով դիմավորեք Երեգոյի դատավին երիտասարդ հաղորդավարներ Գարիկ և Արամ MP3։ Հունվարի 2-ն է արդեն այսօր, բոլորի տրամադրությունները դեռ բարձր, ինչեր են կերել մարդիկ, ինչեր են խմել մարդիկ։ Հենց այդ է հունվարի 2-ը, հլը 4 օր կա, չեմ ձգի, այդքան ուտեմ։ Ինչեր ես կերել։ Բուդ, ցացիվի, բլինչիկ, տոլմա, դպով տոլմա, պասուս տոլմա, սմետանով տոլմա, մածունով տոլմա, հացով տոլմա, առանց մածուն տոլմա, սխտորով տոլմա, կաստրուլկիս տոլմա, էլ տեղ չունեմ, կամոտը տոլմա։ Եթերում լավ երեկոն է։ Տոլմա։ Ամանորի գիշերը դու երազանք պահել էիր։ Միարկը։ Ինչ երազանք էիր պահել։ Ես շատ եմ երազել, որպեսի հունվարի 2-ին լավ երեկոյի առաջին հյուրը դիներ Հայկոն։ Աման Աստված ջան, դա իրականություն է դարձել, այք ես զուգադիպություն։ Եվ այսպես դիմավորեք Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Հայկ Բարիսի Հակոբյան, նույն ինքը Հայկո։ Չեմ ավարտում։ Սիրտս տարապում է, ետ այր ուտես, որ ես կես շատ սիրում եմ, առանց մեր սիրո մատնել է ողջ աշխարը, առանց մեր սիրո դատարկ է ճանապարը, առանց մեր սիրո կյանք ավարտվում է, ետ այր ուտես, որ ես կես շատ սիրում եմ։ Հայկո ջան, ողջույն, շնորհավոր քո նոր տարին։ Ես էլ եմ ձեզ շնորհավորում, ասեմ, չնայած, որ դուք իմ մտերիմ ընկերներն եք, բայց ես ձեր հաղորդման ամենամեծ ֆանատներից մեկն եմ ու շատ սիրում եմ ձեր։ Իհարկե ինձ չեմ պատկերացնում ձեր հաղորդման մեջ, բայց սիրում եմ շատ։ Մենք պատկերացրել ենք, դու մեզ վստահի, մենք պատկերացրել ենք։ Ինչպես անցկացեցիր տոնորերդ։ Ընտիր ու ասեմ, ես շատ սիրում եմ հենց Հայաստանում ինչպես է անցնում նոր տարին, որովհետև այդ մեր տրադիցիոնալ վիճակները, որ բարեկամների տուն եւ այլն, ես շատ ծիծաղալի, բայց շատ եմ սիրում։ Պահում ես այդ ամենը, այսքան բարեկամների տուն դնալ։ Հենց նոր տարվա գիշերը, թե ամսի 1-ին։ Ամսի, հա, չէ, նոր տարվա գիշերը ընկերների հետ, ամսի 1-ին տրադիցիա է մեր ընտանիքում, որ պապուստանը հավաքվում է ամբողջ մեր տենց Գերդաստան։ Այո, եւ իսկ բացի տոնորերից ընդհանրապես տարվա ընթացքում բարեկամներին այցելում ես։ Դե սպասում ես նոր տարին։ Դե նոր տարին գալու ենք էլի։ Դե իրանք գիտեն, որ այդ օրը հաստատ ես ինձ տենալու են կամ ես իրանց եմ։ Հունիսին մոր ժամը Հայկո ջան ծնունդես է կգաս, նոր տարուն գալու ենք էլի օդ։ Ինչոր արտարած բանկա, որ այդ օր հատուկ քեզ համար պատասխանա, Հայկոն է գալու, ինքս հա շատ է սիրում։ Տենց չեմ կարող ասել, բայց օրինակ պապուստանը տենց տոլման օրինակ սիրում եմ, չգիտեմ ինչի, այդ ամսի 1-ին դուրա գալու։ Թփով թե պասուց։ Թփով։ Թփով։ Ինչքան եք ուզում։ Նոր տարվա սեղանից ամենաշատ է այդ ուտելիքն ես սիրում, թե կոնկրետ ինչ-որ բանկա, որ… Լսի, շատ հետաքրքիր մի բան ասեմ, ես նոր տարվա սեղանին հենց սիրում եմ այդ տրադիցիոնալ ինչ-որ կա, այդ սկսած այդ բուդը, չգիտեմ… Տարազը, բլինչիկը… Չարազը, մարազը… Բուդը, բլինչիկով… Այո, չարազը բան, հասկացանք։ Հայկո ջան, 2017-ը քեզ համար ինչ տարի էր, տենց ամփոփ, որ հիշես։ Սենց արագ չեմ կարող հիշել շատ ինչեր եմ արել, բայց ամենակարևորը ինձ համար իմ ամենասիրած բաներից, որ արել եմ 2017 թվականին, դա իմ սիրո հավերժ քաղաք երգ և տեսահոլովակն էր, որը նկարել է Արամայիս, մեր սիրելի ընկերը։ Արամայիս։ Չէ, որովհետև Արամի կլիպերն էլ
Արամայիսը նկարել, դրա համար Արամին նայեց։ Մեկ կլիպերը Արամայիսն է նկարում։ Եվ հետո, որից հետո հաջորդեց արդեն իմ մենահամերգը, որին ես երկար սպասում էի։ Ա, ես հիշում եմ, ինձ չէի հրավիրել։ Չէ, կարևոր տարի է եղել ստեղծագործական իրականում, որովհետև մեծ գործ է սարել, մենահամերգը դա ամենապատասխանատու բաներից է, որ երկիչը անում է տարվա ընթացքում, իսկ 2018-ին սպասում էիր, թե 2017-ը մի քիչ կարճ էր քեզ համար։ Դե ինձ թվում է ամեն տարի իր այդպես լավ սյուրպրիզներով հետաքրքիր է լինում, հույսով եմ, որ 2018 թվականը բոլորիս համար, թե մեր երկրի, թե մեր ընկերների, թե մեր հայության համար լինելու է շատ ավելի լավ տարի։ Պլաններ կան 2018-ում արդեն։ 2018-ում շատ հետաքրքիր պլաններ կան, սկսած կինո արտադրությունից, որտեղ երաժշտությունագրվելու, վերջացված ալբոմներ, պրեմիերաներ եւ այլն եւ այլն։ Ինձ թվում է, այդպես հետաքրքիր լավ վիճակներ է սպասվում։ Դու ֆիլմի սաունդթրեքեր ես գրում, ճիշտ է։ 2017-ին կար այդպիսի դեպքեր։ 2017-ին ֆիլմի վրա աշխատել եմ, բայց որը որ դուրս է գալու 2018-ին։ Դենց էլ գիտես։ Սա սման կարելի։ Այո։ Կարող անգամ արել եմ։ Փոքրիկ գործերից մեկը, որը 2017-ին պրեմիերա արեցինք, դա մեր Հրաչ Քիշյանի հետ նկարված նովելներն էր, որը Շարմ Production-ն էր արել, որը փոքրիկ ֆիլմ էր, եւ հայրիկ ֆիլմը ես եմ արել սաունդթրեքը, որի համար շատ ուրախ եմ։ Բրավո, բոլորն էլ ուրախ են, ովքեր որ դիտել են։ Հայկ ջան, հիմա մենք մի փոքրիկ տենց հետաքրքիր խաղ ունենք, որ քեզ հետ պետք է խաղանք, բայց Արամը MP3 նույնիկը Արամայիսը։ Մեր։ Քեզ հետ հավասար կխաղա, դու կանելու ես ձեզ համար մի սովորական բան, որը երկելն է, բայց շատ անսովոր պայմաններում։ Այսինքն հա դա ձեր մոտ ուրիշ կերպ չէր կարող լինել։ Չի կարող։ Մի քիչ ծանր պայմաններում եք դա անելու։ Ծանր ասելով մոտավորապես մի 10 կիլո։ Այդ էսա կզգաք։ Իրոք ճիշտ ես ասում, հա։ Երբեք չեմ խափում երա։ Մենք մեզ միշտ ծանր ենք, բայց այնտեղ որ մեզ համար նորմալ է լինելու ծանր։ Հասկացա։ Պատրաստ ես։ Դե ես էլ փորձեմ, հա, իհարկե։ Գնացինք խաղ Հայկոյի հետ։ Սիրելի հեռուստադիտող, այժմ Արամը եւ Հայկոն կփորձեն երգել երգերը մինչեւ վերջ, ինչու մինչեւ վերջ, որովհետեւ դա դժվար է լինելու, ինչու դժվար, որովհետեւ նրանք երգելու են մի միկրոֆոնով, որին ամրացված է ոսը մի տեսակ ծանր, ինչ որ բան։ Գնացինք։ Ու մի ձեռով, հա։ Իհարկե։ Ես ելներս, բայց դժվար է։ Ով մինչև էր դիմացավ, նրան էլ հաստում եմ Ալադեցի կոչումը։ Ալադեցի կոչում։ Իհարկե, բայց ինչի համար ենք հավաքվել։ Չեմ հաստրի մինչև երկը։ Չէ, լուրջ ես ասում, դու մի հատ եմ հիմա։ Mama, take this patch off for me. I can't use it anymore. This one, eh? It's getting dark, too dark to see. Feel like I'm knocking on heaven's door. Knock, knock, knocking on heaven's door. Knock, knock, knocking on heaven's door. Knock, knock, knocking on heaven's door. I can't use it anymore.
դուր։ Այս սենց գետ։ Ծավաց, հա։ Գտնեմ։ Ու հայնի ծավաց։ Այդ ջան պատրաստ ես։ Չէ, բայց ուժեղ էր։ Շատ ուժեղ էր։ Բայց այլ ուժեղ չի։ Բայց նույնը պետք է երկրորդ եկնա այլի աջ ձեռքով, թե ձախով արդեն։ Չէ, աջով։ Հայկ ջան, պատրաստ ես։ Այո։ Արամի երկի ժամանակ համոզվեցիր, որ դժվար չի ընդհանրապես։ Ընդհանրապես։ Գնաց։ 1, 2… Մի ձեռքով։ Երկրորդը։ Հազար ու մի ուղի անցնես ու ծրվում ակալը։ Տրված է ի վեր ուստ մի սեր։ Դիմանում ես։ Այն մեկ է գտնելու եքես։ Տան մի հասնի դեպի աստղեր։ Աստղեր, որոնց միայն տեսնում են, սրտեր սիրահարված, զգացմունքով լցված։ Օգնում եմ, էլի։ Ես քեզ սիրահարվել եմ, սիրում եմ քեզ, երազս կատարվել է, սրտումս ես, ես քեզ սիրահարվել եմ, ինչքան հոգիս ուշ ունի, սիրելիս, ես քեզ սիրահարվել եմ, սիրում եմ քեզ, երազս կատարվել է, սրտումս ես, չեմ դիմում, ես քեզ սիրահարվել եմ, Չին ռաունդում ոչինչ հաղթեց Արամեն Պետրի, բայց դու ունես ևս մեկ հնարավորություն, երկրորդ ռաունդը մենք ունենք, դուք էլի պետք է փորձեք նույն ձեռքով, այս նույն քաշով երգեք հաջորդ երգը։ Արդեն սովորական է ձեզ համար լինելու, ինձ թվում է շատ հեշտ է սա դրվել։ 10 կիլոգրամ։ 10 կիլոգրամ արդեն դառնում է 30, էլի որ հոգնում է։ Արդեն ուժեղ է։ Պլյուս միկրոֆոն։ Արդեն ուժեղ է։ Լացելու թեման է։ Լացեք, արդեն ուժեղ է։ Եկ առաջինում պարապեցիք, երկրորդում արդեն ուժեղ է։ Okay. Ես կտամ Հայրիկ ջան, բան։ Հայրիկ ջան։ Գնացինք։ Յա։ Այս սկիզբն է դժվար։ Բայց ամեն դեպքում դժվար արդը, մոտը։ Ահա։ I never meant to call you any sorrow. I never meant to call you any pain. I only wanted to only want to see you left it in a purple rain. Purple rain, purple rain. Մի արա։ Գացմ է, որ հարևանիք ինչ են ունեց է, որ 20 կիլո գալիս էր շուկայիս պետք հոգնեիք։ Հա, բայց ինքը երկելով սես չեր գալիս էր։ Կամ դու վերսներ երկելով գնայր կանաչիներով, լավ։ Ես ես մեկը պարտվեցի։ Ես մեկը պարտվեց։ Դու մոտավորապես երկեց նենց մոտ մի 40 վայրկյան։ Երկի կեսը չի հասա։ Եթե դու երկես գոնե մի 6 րոպե կհաղթես։ Yeah. Ya no estás más a mi lado, corazón.
el alma solo tengo soledad y si sana y si siano puedo verte porque dos meses quererte para hacerme sufrir más. Siempre fuiste la razón de mi existir, en morarte para mí foran ellos. En tu meso se incundaba el calor que le brindaba el amor y la pasión. Es la historia de un amor como no hay otro igual, que me hizo comprender todo el bien, todo el mal, que me dio luz a vivir, apagando la después, aunque vive tan oscura, sin este drama, Lina. Sin tu amor no viviré. Siempre fuiste la razón de mi existir, en morarte para mí foranigio. En tu neso se incundaba el calor que le brindaba el amor y la pasión. Bravo, bravo, te se zi e corte din masă. Bravo, bravo, bravo. Este-ți carci ca apesiel? Emi Gialuț, ești morațele ei, canonerii mești nășel, vor ireavă în cunec, iar puzumec dânec hangăstana. Mă ușci, husovem? Men că sărtanță zmen că zgirin în virem. Boci, boci, da, boci, da, calam bărnem. Da. Դու ոչ ոք ես ուզում, բայց հաղթեց, որովհետև Հա, չի հաղթեց։ Որովհետև հավասար է։ Ես ասի ոչ ոքի չէ, հաղթեց։ Բայց ես կարծեմ արժաները Արամը հաղթեր։ Ինչ էր Արամը։ Իրականում համարվում է Արամը պետքա հաղթի, որովհետև ինքը չարչարվեց ու Չէ, չէ, ես ավելի լավն էր իր ելույթը։ Ես կարծում եմ, որ ոչ ոքի ճիշտ է։ Հա, հետան գարի կինես, ոչ ոքի։ Ամեն դեպքում գինին քոն։ Լավ, եկեք ասենք հաղթեց ընկերությունը։ Հաղթեց ընկերությունը, հաղթեց ընկերությունը։ Հաղթեց Ամանորը, հաղթեց 2018-ը եւ հաղթեց միասնությունը մեր ընկերական։ Հաղթեցին։ Նայ, որ էլի։ Զախով հաղթել։ Բայց ջան, շնորհակալություն, որ եկար մեզ սիրո։ Շատ շնորհակալ եմ, ես ձեզ շատ սիրում եմ, իմ ընկերներ, եւ ձեր հաղորդմանը ցանկանում եմ նորանոր հումորով եւ լավ երեկոներ։ Շնորհակալություն։ Բայց քնինի քեզ այսպես բաց չտովեմ։ Քնինի որ դու հեշտ քո իմացած ձևով ինչե վերջ գեղեցիկ մի։ Առանց գանտելի, առանց գանտելի։ Առանց գանտելի, գանտը չէ։ Հայկո, խնդրում եմ։ Սիրո։ Գրկում լուսացրել եմ հազար գիշեր, որ իմ սրտում թողել եմ ջերմ հուշեր։ Ես ու դու ախր շատ ենք նման, իրար իմ ու քո հոգում կա մեծ աշխարհ։ Եվ սիրո փոխադարձ խոսքը չի ասվել, քեզ հետ եմ ես կիսվել ու արտասվել։ Հարազա իմ հոգուն արազա տանուն, որ իմ սրտից չի հերանում։ Երևան, անչափ սիրում եմ քեզ, Երևան, սրտում ասես, անցյալից եկանք ու հիմա էլ կանք երկերով։ Երևան, դու լավորերս ես, Երևան, ընկերս ես, ինչ էլ որ լինի, միասին ենք մենք երկուսով։ Գիտակ դու սիրո հավես քաղա։ Միասին
Ես գիտեմ, նեղանում ես ամբողջ հոգով, երբ ես քեզնից հեռու եմ օրերով, բայց գիտեմ, վերադարձս քեզ մոտ է միշտ, ես ու դու կիսել ենք սերթևիշտ, օրեցով քո պատկերն է փոխվում միայն, բայց մեկ է սրտերում քաղաքն ես այն, որ երբեք չի թողնի մեզ երբեք մենակ, դու մեզ սիրո համերջ քաղաք, Երևան անչափ սիրում եմ քեզ, Երևան սրտումս ես, անցյալից եկան ու հիմա էլ կանք երկելով, Երևան դու լավորեր ասեսով, Երևան ընկեր ասես, ինչ էլ որ լինի միասին ենք մենք երկուսով, կնքիտակ դու սիրո հավեշ խաղաք, Երևան անչափ սիրում եմ քեզ, Երևան սրտում ասես, ինչ էլ որ լինի միասին ենք մենք երկուսով, բաց երկնքի տակ դու սիրո հավեշ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք մեր տոնական համերգային լավ երեկոն եւ այսպես տրամադրության մեջ իդեալական տեղավորվող հիանալի ձայն ունեցող անձնավորություն։ Հրաշալի հիանալի ձայն ունեցող անձնավորություն։ Դիմավորեք Սոնա Հովանեսի Շագերձյան։ Սոնա ջան, բարև, ինչպես ես։ Հոյակապ։ Սոնա Շակերձյան։ Սոնա, շնորհավորում ենք քո ամանորը։ Սոնա ջան, ինչպես անցկացեցիր տոները։ Հիանալի։ Ընտանեկան, թե ընկերական։ Ոչ, աշխատանքային բնականաբար։ Ահա։ Եվ իհարկե իմ ընտանիքի հետ։ Միասին լավ անցկացրեցի եւ հանգստացա։ Լավ նվերներ ստացար։ Չէ, ես սիրում եմ միայն նվիրել, Գարիկ։ Բայց որ տալիս են զզվում ես, հա։ Չեմ, սիրով վերցնում եմ։ Ինչ մի տվեք։ Չէ։ Վերցրեք։ Երեխան լիքը նվերներ ստացա։ Բայց իրոք շատ ես սիրում նվերներ տալ։ Շատ-շատ եմ սիրում։ Բայց ինչ ես առանց նվեր եկել։ Դե այսօր ցենց ստացվեց։ Իմ նվերն էլ կլինի երևի երկի տեսքով ձեզ։ Հաստատ։ Մենք եթե լուզում ենք Սոնա, շնորհակալություն հասկացան ամուկը։ Սոնա ջան, 2017 թվականը ինչ տարի էր քեզ համար։ Լավ տարի էր աշխատանքային։ Ես ամեն տարի եմ աշխատում, Գարիկ ջան։ Իմ հանդիսատեսի համար սիրով եւ ամեն ինչ լավ ավարտվեց եւ դիմավորեցի նոր տարին։ Իսկ ընթացքում 2017 թվականի ընթացքում քեզ համար կարեւոր կյանքի համար կարեւոր ինչ-որ իրադարձություններ եղան։ Շատ իրադարձություններ եղան եւ իհարկե նաեւ վատ բան եղավ։ Չէի ուզենա վատ բաներից խոսել, բայց դե մի քիչ հարցին լուրջ վերաբերվի էլի, Գարիկ։ Իմ շունի կայլևս չկա, այդ էր ինձ համար ցավալի։ Մի ասա։ Ինչ չասեմ։ Չի որ չէ նկատուն ոչ թե մի ասա, այլ ցավաստում ես ասել։ Չէ, չեմ ցավաստում։ Կենթանիներ շատ-շատ եմ սիրում, ինքդ գիտես։ Գիտեմ որ շատ եմ սիրում, ես հաջորդ հարցը ասեմ։ 12 տարի պահել եմ, դժվար է։ Ամեն մեկի հարկը չի հասկանա, բայց լավ մարդիկ կհասկանան։ Բարի։ Ես հասկացա քեզ։
կարևորը, որ դու լավ հասկացար։ Ես անկեղծ ուզում եմ բոլորի շունիկներին ցանկանամ առողջություն եւ երկար տարիներ կյանք, որովհետեւ իրանք իրոք ընտանիքի անդամ են։ Այո, իրոք։ Այս տարի շան տարի է, գիտես։ Այո, գիտեմ։ Յուրահատուկ ես հրաբերվում այս տարին։ Շատ յուրահատուկ։ Իս դու ինչ տարի ես։ Ես չրհոս եմ, ամսով չրհոս եմ, տարիով վագր։ Տարիով վագր։ Կավակը ծեմ քեզ։ Չէ, կարող ես քեզ դարձնեմ սումիչկա։ Փոքրիկ թե մեծ։ Փոքրիկ մի քանի հատ։ Մի քանի հատ։ Իսկ մարդը։ Իսկ չես ջղայնանում, երբ որ տեսնում ես մարդկանց, ովքեր կենթանու մաշկից ինչ-որ իր են պատրաստել եւ բռնում են։ Ես ջղայնանում եմ, ես ինքս չեմ կրում այդպիսի իրեր։ Դու ճիշտ ես անում, ես քեզ ավելի շատ։ Ես զզվում եմ, կներեղություն եմ խնդրում այդ արտահայտության համար։ Կարող է կոպիտ հնչել, բայց ես չեմ սիրում այդ մարդկանց, ատում եմ այդ մարդկանց։ Բայց դու էլի մահակել ես կարմրուկով հիվանդ զեբրայի կաշին։ Չէ։ Չէ, իմը կտոր է սովորական գա։ Արամ ջան, շատ սովորական փափուկ լավ կտոր է։ Հարմարավետ։ Շատ սովորական։ Սոնա ջան, մարդիկ քեզ հիմնականում ճանաչում են քո երկելու տաղանդով, բայց դու նմանակելու տաղանդով ես փայլում։ Անկեղծ եմ ասում, երկելուց դու որ երկում ես, ես ասես հպարտություն եմ զգում, որ ես ինչպես կարելի է երկել, որ դու նմանակում ես, ես կասկածում եմ դու նմանակում ես թե ձայնը, թե թոքին մտավ։ Դե իրո կարի թեղելա, որ դուք ինքներդ ցրծել եք։ Բայց ո՞նց ես տենց անում։ Պարապում ես տան։ Չէ, իմ մեջ կա ուղակի դա։ Որ Էմի օրնակ նմանակումն է իր անում։ Պարա Էմի ես պարապել ես։ Էմի ես գնացել։ Հա, դուք պարապելու եմ գնացել։ Երեխեք, Էմի ունեմ անելու, այսօր չեմ կարող անել։ Այո, ցանգը Էմի ֆիսկուն։ Մաթեմա։ Դե կարողանում եմ, դա էլ է, կարծում եմ։ Ինչ չգովաբանեմ, բայց դա էլ է, կարծում եմ շնորհք աստծո։ Շնորհք, շատ լավ շնորհք է։ Իսկ վերջիններից ով կան, որ Եվ ցայնային ամենակ չեմ նմանակում, կերպարային, դա շատ կարևորում եմ։ Էմին է, էլի։ Հենց Էմին, հա։ Էմին է։ Որ երգը։ Դու մի կանգ։ Կանգն է։ Ահա, Էմին կանգնած է, էլի։ Դե, հարգելով, հարգ։ Բայց կարողա բառերը չհիշեմ, ներողություն եմ խնդրում, որտեղ անգիր չեմ հիշում։ Կարևորը կերպարն է։ Այո։ Դու մի բա իմ կյանքի ծանբաշան, դու մի բա Ավերս կարող ես նայել ջերի կրակին մեկ է սոնայի նմանակումներին։ Ամեն անգամ ոնց որ առաջին անգամ։ Գիտեմ, սերն ապրում է, քանի իմ սիրտս լանում է, գիտեմ, գիտեմ։ Հայ, վերջում ինքը տենց է լանում է, տենց է լանում է վերջում, ես հսել եմ, մի քանի անգամ։ Էլ ու մանեմ, Գարիկ ջան։ Սիրուշո, սերը մեր։ Հանի մասլերություն համ խոսքեր, Հանի մասլերություն ժպիտներ, ժամանակ վերացեք, ես ոտարը դարձեք, սերը մեր չի մարել։ Բրավո, Այդ ուծոր իմ աման որյա երազանքերից մեկը իմա իրականան։ Քո իրականանա, Գարիկ ջան։ Բոլոր երազանքները քո խոսք եմ տալիս։ Անպայման կգամ ձեզ հյուր ու շատ-շատ մարդկանց կանեմ։ Խոսք ես տալիս։ Անկեղծ եմ ասում։ Ու շատ տարբեր մարդկանց։ Ձայնագրվում է, գիտես։ Ես իհարկե եկել եմ հյուր, պետքա ձայնագրվի։ Գարիկ ջան, անպայման խոսք եմ տալիս, որ անելու եմ թե մեր երկարվեստի տղաների եւ իհարկե աղջիկներին, այո։ Ես սպասել եմ։ Այո։ Սոնա ջան, ինչ երազանքներ ունես, որ այս տարի պետք է իրականանան։ Դենց կոնկրետ ինչ որ երազանք չունեմ, կուզենամ միայն լինի առողջության, խաղաղության տարի, այդքանը բավական է։ Փող չեմ ուզում, դա ինձ համար կարևոր չէ այդքան։ Ինձ համար։ Երկուսը որ իրականանա, շատ-շատ եմ ուզում, մնացածը կլինի հետո։ Ապրես, եթե լուրջ իրոք ապրես, թող որ լինի քո ասածով։ Թող քո երազանքը ամբողջ աշխարհում, Հայաստանում իհարկե եւ ամբողջ աշխարհում։ Թող սկսվի Հայաստանից, հա, որտեղ մենք միշտ հետ մեջ ինչ-որ վերջ ենք։ Այս անգամ թող սկսվի Հայաստանից։ Առողջությունն էլ երջանկություն։ Այո, մի հատ շատ հրաշալի խաղ ենք հիմա քեզ։ Ինչ ես դա ասելու։ Քեզ շատ եմ սիրում, Գարիկդ եմ զգում։ Ինչ անեմ այդ պահին։ Մի հատ շարժում արա էլի։ Չափի մեջ, հա, երկուսով մի չափերի մեջ մնացա։ Սոնա ջան։ Հա ջան։ Ուրեմն պատկերացրու,
որ դեկտեմբերի 31-ն է, 12-ին 5 պակասը, 5 րոպե մնացել, որպեսի նոր տարվա զանգերը ղողանջեն, եւ դու սեղանը չես գցել։ Եվ ունես հնարավորությունը։ Այո, հիմա պետք է 5 րոպեվա մեջ դու արագ մի հատ գեղեցիկ սեղան գցես, բայց ընթացքում ուշադրություն։ Մենք քեզ հոսանքը հարելու ենք։ Դե կներես էլի, Գարիկ ջան։ Դու մեզ կներես։ Ինչպես բոլոր նորմալ ընտանիքներ։ Եվ այսպես դեկտեմբերի 31, գիշերը 12-ին 5 պակաս, Սոնային տանը, սկեսրարը, հարևանը եւ Սոնան հարսիկի կարգավիճակով։ Սկսում ենք։ 5 րոպե մնաց, է սեղանը չկա։ Հարևան ջան, էսա հարսիկին ասեմ, հարսիկ ջան, մի հատ սեղանը գցել եմ, մի հատ հլա զարմացում, մի հատ զարմացում։ Հասկացա, սա ինչ է կատարվում։ Ոյ։ Բայց որ 2-0-ով բերես, մի անգամից այնպես հարմար կլինի, ահա։ Որ գցեմ, հա։ Ընթացքում։ Սա ինչ է կատարվում։ Այդ դիմացը։ Աղջիկ ջան, ի՞նչ եղավ քեզ։ Շատ ոտ է։ Հայտարարեք ես անում հարևանների մոտ մեզ։ Ես ինչ։ Դու այդ միսը, միսը քաշի, բան չմնաց։ Ռոպե չմնաց, 12-ն է խփում արդեն, բերեք։ Գայջո։ Դու ի՞նչ ես կատարում քո հետ։ Ես ի՞նչ քաշի ոտ։ Ես ի՞նչ ոտ եմ երեք ջան։ Շատ ոտ եմ։ Ոյ, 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 ոյ։ Ինչ անում դեր ասում։ Քես այս ուտ ամաչի։ Էլ մնացած բանը լետ, բերեք։ Էլ չեմ կարող։ Ինչ չես։ Շատ ես, շատ պատ։ Ես տվաշ ջան։ Ես չեմ հասկանում, էլ ես վերաբերվումքը։ Ես մեկ էլ չեմ վերելու, վերջ։ Ինչի՞ չա գորում, ինչ ես գորում։ Այ, վայ, ձեր շնորհով ձեր նոր տարին։ Սոկես բեր, սոկես բեր։ Մի բաժակ բան խմենք այս մարդու հետ։ Ոյ, վատացա։ Այսօր խնդրեմ հետ կտանեք։ Չէ, չեմ կարող, Գարիկ ջան։ Ես ես չեմ, չեմ ուտում, էլի։ Չեմ սիրում։ Չէ, խմենք տանի թող, խմենք մի կում ու ծող բաժակները տանի հետ, էլի։ Որ տան շնորհավոր, Հասիկ ջան, ապրես։ Շնորհավոր, Հասիկ ջան։ Շնորհակալություն։ Դես երկու բաժակներ վերցրու։ Երկու բաժակներ վերցրու, ահա, դե տար, գնա։ Հարսիկ չելենջը ստացված է։ Հարսիկ չելենջը ստացված է։ Շատ շատ դժվար էր, շատ բարդեր, բայց կարծում եմ ստացվեց։ Դուրը եկավ հոսանքը։ Հետաքրքիր է շատ։ Ինչ որ էներգիա զգում ես հիմա։ Էներգիա, այո, զգում եմ։ Ավելացել է։ Զգում եմ, որ ճնշումս բարձացավ։ Դե խնդրում եմ բոլորիս ճնշումները բարձացու եւ այդ էներգիան մեզ փոխանցի երկի միջոցով։ Դու ներեր։ Սիրո, սիրո։ Սոնա Սարգսյան։ Still make you burn. Say, oh, something tell to me.
up your sore spine.